Բանաստեղծ Արմեն Դավթյանը ծնվել է 1964 թվականին։ Սովորել է Երևանի պետական բանասիրության ֆակուլտետում, Գեղարվեստաթատերական ինստիտուտում։ 1987-ից 1990 թվականներին խմբագիր էր «Գարուն» ամսագրում, աշխատել է նաև «Մունետիկ» շաբաթաթերթում, «Անդին» հանդեսում, «Նոր դպրոց» հրատարակչությունում, Հայաստանի գրողների միության անդամ է 1987-ից։ 1998-ից 2008 և 2008-ից 18 թվականներին եղել է Հայաստանի նախագահների ռեֆերենտ, 2018-ից 19 թվականներին վարչապետի ռեֆերենտ, 2019-ից 20 թվականներին Ազգային անվտանգության ծառայության տնօրենի խորհրդական։ Այժմ Արմեն Դավթյանն աշխատում է Բյուրականի աստղադիտարանի պատմամշակութային աստղագիտության բաժնում։ Որպես կամավոր մասնակցել է Արցախյան առաջին պատերազմին։ «Շումերների երկրագործական ուղեցույցը» հայերեն գրքում Դավթյանն ուսումնասիրելով մեր թվարկությունից առաջ 18-րդ դարի սեպագիր տեքստը պարզաբանում է, որ հայերենն ու շումերենը ոչ թե սոսկ ընդհանրություններ ունեն, այլ նույն լեզուն են։ Հրատարակել է երկու բանաստեղծական ժողովածու, գիտական չորս մենագրություն, չորս տասնյակից ավելի գիտական հոդվածների հեղինակ է։